Հարգելի կառավարություն, այս պահին Արագածաղանի բնակիչները փակել են միջպետական ճանապարհը եւ երկաթուղին, պահանջում են ոռոգման ջրի սակագնի վերանայում։ Ինչքանով է հիմնավորված նրանց պահանջը եւ ինչ լուծումներ կան այս հարցի վերաբերյալ։ Հարցին կպատասխանի Սուրեն Պապիկյանը, խնդրեմ պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան։ Ես էլ ծանոթացա մամուլից, որ այս պահին Արագածավանի բնակիչները փակել են ճանապարհը, իդեպ սա երրորդ դեպքն է արդեն։ Երկու անգամ ջրային կոմիտեի մեր գործընկերները գնացել են տեղում քննարկել քաղաքացիների հետ հարցը եւ փորձել լուծումներ գտնել պահանջի մասին ու դրա հիմնավորված լինելու մասին։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունում ջրօգտագործողների ընկերությունը ջուրը ստանում են ջրառից 1.01 դրամով, 1.1 դրամով, եւ հանձնում են գյուղացուն հողատիրոջը 11 դրամով։ Բայց սա ընդամենը այդ ջրի սակագնի կեսն է, որովհետեւ մնացած հատվածը 50%-ը սուբսիդավորում է Հայաստանի Հանրապետությունը։ Ըստ այդմ միջինացված գինը ոռոգման ջրի կազմում է 22 դրամ։ Այսօր Հայաստանի քաղաքացին այդ ոռոգման ջուրը ստանում է 11 դրամով։ Բայց սա ընդամենը միջինացվածն է, որովհետև եթե ինքնահոս տարբերակով ջուրը մատչելի է, ապա մեխանիկական եղանակով ստացված ջուրը, այսինքն խորքային հորերից էլեկտրաէներգիայի միջոցով, պոմպերի միջոցով վերհանվող ջուրը, հաճախ տարբեր տեղերում հասնում է 1 խորանարդ մետրի համար մոտավորապես 150 դրամ։ Նույնիսկ ավելի, ընդհուպ 200 դրամ։ Օրինակ Խաչիկ գյուղում դա կազմում է 200 դրամից ավելի։ Տարբեր են, եւ այդ միջինացված գնից զատ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր տված սուբսիդիայով չի կարողանում այսօր բավարարել ջրօգտագործողների ընկերության եւ ընդհանրապես ջրային կոմիտեի ծախսի ինքնածածկումը։ Ես սա մեծ խնդիր է, ու այս տարի մենք հիմա մոնիտորինգ ենք իրականացնում, ամեն ինչ անելով, որպեսզի մեր կողմից վերահսկելի լինի ջրի ամբողջական հոսքը, այսինքն մենք կարողանանք կառավարենք այն արհեստական կորուստները ջրի, որոնք ըստ մեզ նախկինում եղել են, նաև հիմա պատկան մարմինները տարբեր ջրօգտագործողների ընկերություններում անց են կացնում ստուգումներ, երևի նաև տեսել եք, որ կան բազմաթիվ խախտումների արձանագրումներ եւ հարուցված քրեական գործեր։ Սա իհարկե համալիր լուծում է պահանջում, իսկ արագածավանցիներին ես խնդրում եմ ուղղակի բացել ճանապարհը եւ քննարկումները, նաեւ իրենց պահանջը տեղափոխել Հայաստանի Հանրապետության ջրային կոմիտե, որտեղ քննարկում կլինի, եւ եթե հիմնավորված է կամ եղել են չարաշահումներ, մենք կարող ենք դա քննարկել, հասկանալ, իսկ եթե ամեն ինչ կարգին է եւ ընդամենը ցանկություն կա, որ ջրի սակագին այս փուլում իջնել, այս փուլում կառավարությունը ի վիճակի չէ ջրի սակագինի փոփոխություն կատարել, որովհետև մենք չենք կարող տեղայնական լուծումներ տալ, դա համակարգային լուծում է լինելու, եթե միտեղ ջրի սակագինը իջնի, ապա դա ամբողջ հանրապետությունում է իջնելու, իսկ ջրային կոմիտեն այսօր ունի կուտակած շուրջ 20 միլիարդ պարտք։ Սա մեծագույն խնդիր է, եւ այս խնդիրը մենք պիտի լուծենք համատեղ քաղաքացիների հետ, նաեւ իհարկե ազգային ժողովի մեր պատգամավոր գործընկերների հետ, քաղաքացիների հետ բացատրական նաեւ քննարկումներ, նման աշխատանքներ տանելու։ Շնորհակալություն։ Տանք արձագանքի պարոն Պապիկյան, մեր պատգամավորը, խնդրեմ արձագանքի պարոն Պետրոսյան։ Շնորհակալություն սպառիչ պատասխանի համար։ Ես նույնպես խնդրում եմ Արագածավանի բնակիչներին, որպեսզի բացեն ճանապարհը Մայրուղին եւ Երկաթուղին, եւ այդ հարցը արդեն իրենց համար էլ է պարզ, թե տեղափոխվի ուրիշ ոլորտ, որպեսզի լուծում ստանա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, արձագանքում եք պարոն Պապիկյան։ Արձագանք եմ։ Արագածավանի հողերը գեր նորմատիվային հողեր են, այսինքն ավելի շատ ջուր է պահանջում, քան այլ վայրերում։ Բնականաբար գուցե այլ հատվածի գյուղացին ավելի քիչ է վճարում, քան Արագածավանցին, բայց այստեղ խոսքը վերաբերում է խորանարդ մետրով ջրին։ Մենք այլ կերպ չենք կարող որոշում ընդունել մեկ գյուղի համար։
Եվ ջրային կոմիտեն իզորու չէ նման որոշում ընդունել փողոցում կանգնած։ Դրա համար ես խնդրում եմ այդ քննարկումները տեղափոխել կառուցողական տաշ։ Շնորհակալություն։